Հարկոր է որդին, Սուրբ Հոգուն ամեն։ Այսօր խաչի տոն է և գույները եղբայրներն էլ երկեցին խաչի մասին երկեր մեր երկարանից։ Եթե ուշադիր նայենք ինչ են երկում, այդտեղ լուրջ բաներ կան խաչի մասին, քրիստոնեական կյանքի մասին։ Մենք շատ հաճախ, ես նկատել եմ, երկում ենք, չենք լսում, ինչ ենք երկում, ուղղակի այսպես մեխանիկորեն երկում ենք։ Բայց այսօր խոսենք խաչի մասին և խաչի կարևորության մասին քրիստոնեայի կյանքում։ Առաջի հատվածը, որ պետք է կարդանք Սուրբ գրքից, սա Ծննդոց գրքի 2-րդ գլխի 17-րդ տումն է։ Եվ Տեր Աստվածը մարդուն պատվիրեց ասելով. «Պարտեզի բոլոր ծառերից կարող ես ազատորեն ուտել, բայց բարու ու չարի գիտության ծառից չուտես, որովհետև դրանից կերածը օրը անպայման կմեռնես»։ Մենք գիտենք, որ Ադամը ստեղծվել էր անմահ, Աստծո նմանությունով և պատկերով, այսինքն այդ բոլոր բաների հետ, որ Աստծո նմանությունը և պատկերը կար, դա նաև անմահությունն էր, որ Ադամը ուներ։ Բայց տեսնում ենք այս հատվածի մեջ, որ ասում այդ օրը, երբ որ իմարքելված ծառից ուտես, դա չարի և բարի գիտության ծառն է, կամ մեկ ուրիշ խոսքով ասում են իմաստության ծառը, այդ օրը կմեռնես։ Այսինքն Ադամը անմահ էր ստեղծվել, բայց ինքը այսպես մահկանացու էր, այսինքն իր այս անմահությունը որոշ պայման ուներ, ինքը կարող էր մեռնել, այսպես ասենք, որ ավելի հասկանալի լինի, հա։ Եվ ինչ էր այդ պայմանը։ Այս պայմանը սա էր, որ նա այդ հավիտենական կյանքը պիտի ստանար Աստծո արդարությանը հետևելու միջոցով։ Աստծո արդարությանը հետևելու միջոցով Ադամը պետք է ստանար հավիտենական կյանքը։ Կամ ուրիշ խոսքով ասում ենք, որ պատվիրանը պահելով Աստծո։ Երբ որ չպահեր պատվիրանը, մահը պիտի ժառանգեր։ Հիմա կարդանք նույն Ծննդոց գրքի 3-ի 22-ը։ Գիտենք պատմությունը, Ադամը չպահեց պատվիրանը, Աստծո արդարությանը չհետևեց, կերավ ծառից և մահը ժառանգեց։ Եվ Տեր Աստված ասաց, ահա Ադամը դարձավ ինչպես մեզանից մեկը, բարին և չարը իմանալով, և հիմա մի գուցե իր ձեռքը մեկնի և կենաս ծառից էլ վերցնի և ուտի և հավիտյան ապրի։ Տեր Աստված ասում է, ահա Ադամը դարձավ մեզանից մեկը, բարին և չարը իմանալով։ Հետո ասում է, չլինի հանկարծ ձեռքը երկարի այդ կենաս ծառից էլ ուտի և հավիտյան ապրի։ Շատ մեկնիշներ ասում են Աստված այստեղ այսպես հումոր անում։ Ես էլ մի ժամանակ այդ կարծիքին էի, ինչեւ որ տեսա, որ եթե նույնիսկ հումոր կարծենք, սա այսպես շատ դառը հումոր և հումոր չի։ Ինչ էր ասում Տեր Աստվածը։ Տեր Աստվածը ասում էր, Ադամը իրա մեթոդներով, իրա կարծիքով իմաստուն դարձավ, չարին և բարին իմանումը։ Ոչ թե իմ ասածով, այլ իրա կարծիքով։ Հիմա էլ իրա կարծիքով կդառնա Աստված, եթե ձեռքը երկարի և այդ ծառից ուտի, այսինքն հավիտյան ապրի։ Բայց մենք գիտենք, ինչ կատարվեց առաջի դեպքում, երբ որ Ադամը Աստծուց տված իրա իմաստությունը չօգտագործելով, այլ օգտագործելով իր ուզած իմաստությունը, իր մարդկային իմաստությունը, կյանքի փոխարեն, այսինքն իմաստության փոխարեն, որ իմաստություն պետք է ստանա, ինքը մերկացավ, չէ՞, զրկվեց Աստվածային շնորներից, զրկվեց այդ ամեն ինչից։ Եվ երկրորդ քայլը, եթե կատարեր, եթե Աստված թույլ տար, որ Ադամը իր կարծիքով հավիտենական կյանքը ժառանգեր, ինչ էր ժառանգելու, հավիտենական մահը, չէ՞, երբ որ ուտեր այդ ծառից։ Այստեղ շատ է քարոզվել, մեղավոր մարդ, հավիտենական կյանք, դա դժոխք է կոչվում, այսինքն դա մահը, ոչ թե կյանք։ Այսինքն տեսնում ենք, որ համարյա ոչինչ չի փոխվել նաև մեր օրերում, չէ՞։ Մենք էլ մեր իմաստությունը օգտագործելով, ասում ենք, մեր մարդկային գաղափարները օգտագործելով, ասում ենք, սենց կանենք, լավ կլինի, սենց կանենք և իմաստուն կլինի, սենց կանենք և այսպես խելացի բան կլինի, չենք հարցնում Աստծուն։ Եվ երբ որ անում ենք առանց Աստծուն հարցնելու, Ադամի և Եվայի
իրավիճակում ենք հայտնվում, մենք կորցնում ենք այն, ինչ որ ունեին։ Եվ այս երկրորդ հատվածը Աստված դառնալու էս ճանապարհը, մարդիկ տարբեր տեսակի կրոններ են ստեղծում, կրոններ, որի միջոցով իրանք պետք է հասնեն Աստծուն։ Տարբեր տեսակի մեթոդներ են հնարում, Աստվածաշնչից գիտենք մի քանի այսպեսի մեթոդ, ամենահայտնի Բաբելոնի աշտարակ սարքելն էր, եւ այսպես տարբեր մեթոդներ գիտեք, տարբեր կրոններ գիտեք, եւ այս կրոն եւ կրոնը ինքնին ինչա նշանակում։ Մարդու ջանքերը Աստծուն հասնել։ Սակայն մենք գիտենք, որ քրիստոնեությունը կրոն չի, քրիստոնեությունը կրոնի ճիշտ հակառակն է։ Աստված ինքը իջավ եւ հասավ մարդուն։ Աստված ինքը, ուրեմն, հասավ մարդուն։ Եվ մենք մեր քրիստոնեական կյանքի մեջ, ես խոսեցի ուրիշ կրոններից, ուրիշ բաներից, բայց մենք շատ հաճախ մեր քրիստոնեական կյանքի մեջ ենք նույն մեթոդները կիրառում, ինչ որ Ադամը կիրառեց։ Իմ խելքին զորտալով, իմ իմաստությանը զորտալով, իմ մեթոդները օգտագործելով ես ուզում եմ հասնել ինչ որ բանի, ուզում եմ հասնել այն բանի, որ Աստված տալիս է, բայց ես ուզում եմ ես ինքս այսպես իմ մեթոդներով Աստծուն մի կողմ դնելով, այսպես գործեց Ադամի որդի Կայենը, որ ուզեց իր մեթոդներով մոտենալ Աստծուն եւ ինչ որ ուզում է ստանալ, դրա ճիշտ հակառակը ստացա։ Եվ շատ հաճախ մենք տեսնում ենք, որ մենք քրիստոնյաներս օրհնության փոխարեն կարծես անեսք ենք ստանում, իմաստության փոխարեն կարծես հիմարանում ենք, այսպես կյանքի փոխարեն կարծես մահվան մեջ ենք ապրում, ինչի համար, որովհետև մենք հետևում ենք ադամական գծին, մենք չենք կարողանում, ուրեմն, ասնել Քրիստոսի իմաստությանը, ասնել Քրիստոսի կյանքի եւ այլ։ Հիմա կտեսնենք ինչպես պետք է դա անենք։ Եվ այս կարծիքը, որ Ադամ ուներ, մենք էլ կարծիքներ ունենք, չէ՞, եւ մեր կարծիքը մեզ համար դառնում է առաջնային։ Եվ մենք այն աստիճանի վարժվում ենք այս մեր կարծիքի մեջ, որ տեսնում ենք, որ այսօրվա քրիստոնյաները համարյա Աստծո խոսք չեն կարծում կամ ընդհանրապես չեն կարծում, որտեղ մեր կարծիքը մեզ բավարար է։ Եվ մենք մտածում ենք, որ մենք գիտենք բավականաչափ, ինչ որ մեզ պետք է, եւ մենք անընդհատ կապնվում ենք Սատանայի կողմից։ Կարդանք 69-րդ Սալմոսի 4-րդ համարը։ Առանց պատճառի ինձ ատողները գլխիս մազերից շատ են, ինձ կործանել ցանկացողները, նրանք, որ հանիրավի իմ թշնամիներն են, զորեղ են, եւ ինչ որ չէի հափշտակել, վճարեցի նրանց։ Այստեղ այս հատվածը, ինչ որ չէի հափշտակել, ստիպված վճարեցի նրանց, կամ ստիպված չի, վճարեցի նրանց։ Այստեղ եկեղեցու Սուրբ Հայրերը մարգարեություն են տեսնում այս ծառի պտուղի հետ կապված։ Ադամի մեղքը, այդ իմաստության պտուղը Տեր Հիսուս Քրիստոսը չէր կատարել, չէր հափշտակել, այսինքն։ Եվ ստիպված ինքը վճարեց, Ադամի մեղքը Աստ Քրիստոսը վճարեց։ Ինչպես եղավ։ Այնինչ որ ինքը չէր հափշտակել, այսինքն այդ իմաստությունը Աստծո հակառակ ձևերով չէր վերցրել, այդ պտուղը չէր վերցրեց, վճարեց հենց խաչի միջոցով։ Ինքը դարձավ այդ պտուղը, այդ իմաստության պտուղը, որ Ադամը առանց Աստծուն հարցնելու եւ Աստծուն հակառակ վերցրեց, ասում է, ինչ որ ես չէի հափշտակել, վճարեցի նրանց։ Հիմա այդ մեր մեղքերի վարձքը, այդ Ադամի արածի վարձքը Քրիստոսը վճարեց։ Ինչպես վճարեց? Խաչի միջոցով։ Խաչը դարձավ այդ ծառը եւ ինքը դարձավ այդ պտուղը, որի միջոցով Աստծո իսկական իմաստությունը, իրական իմաստությունը գալիս է եւ մեզ համար դառնում է կյանքի իմաստություն, այսինքն կյանք ուղղորդող իմաստություն։ Հայտնության գրքի մեջ նմանապես այս ծառի մասին խոսվում է, Հայտնության 22-ի մեջ ասում է այսպես, 22:2. Եվ այն քաղաքի հրապարակում ու այն գետի մի կողմում եւ մյուս կողմում կենաց ծառը տեսա, որ 12 տեսակի պտուղ էր տալիս, իր պտուղը տալիս էր ամեն ամիս, եւ այն ծառի տերևները ազգերի բժշկման համար էին, ազգերի բժշկության համար էին։ Այսինքն ճանապարհը սա է։ Մենք Քրիստոսի միջոցով պետք է բժշկվենք մեր մեղքերից,
այդ ծառի տերևների այդ բժշկ հեթանոսները բժշկվում էին, այսինքն նրանց հեթանոսությունից դարձ էին գալիս, ուրեմն աստծուն, եւ այդ աստվածային իմաստությունն էին ձեռք ունենում, եւ կարողանում էին ճաշակել ուրեմն պտուղը։ Սա ուրեմն մեր ճանապարհը պետք է լինի։ Քրիստոսը մահով հաղթեց մահին, չէ՞։ Մենք երկում ենք այդ հարության հիմնի մեջ, այո, մահվան բզմահ կոխյած եւ իր հարությունով մեզ կյանք բարգեւեց, չէ՞։ Ուրեմն Քրիստոսը մահով հաղթեց մահին, Ադամը մահը ժառանգեց, Ադամի միջոցով, Ադամի մեջ մենք բոլորս մահը ժառանգեցինք, բայց Քրիստոսը մահով հաղթեց մահին։ Եվ մեր գործն է սա պետք է լինի, եթե մենք մեզ կոչում ենք քրիստոնյա, մենք պետք է մահով վերացնենք մահը։ Ինչ մահվան մասին է խոսքը, սիրելի քույրերս եւ եղբայրներս։ Հիմա կարդանք եւ տեսնենք, չնայած երկեցինք, չէ՞, խաչիդ միջոցով փակիր աչքերս աշխարհի համար եւ այլն, սա մահը էլի, փակիր աչքերսը ի՞նչ է։ Մեռած մարդն է փակում իր աչքերը ընդհանրապես աշխարհի համար, մենք կարող ենք ահա այսպես ուրեմն խաչի միջոցով Քրիստոսի մեռնել։ Բայց կարդանք, կարդանք այդ հատվածները, մի քանի հատված, այսինքն Աստծո խոսքից, եւ տեսնենք ինչպես կարող ենք մենք էլ նույն ճանապարհը անցնել Քրիստոսի մեջ լինելով, Քրիստոսի միջոցով։ Առաջի հատվածը, որ ուզում եմ կարդամ, Ռոմեացիներին ուղված թուղթն է, 6-րդ գլխի 4-ից 11-ը։ Հետևաբար մենք մկրտությամբ նրա հետ մահվան մեջ թաղվեցինք։ Հետևաբար մենք մկրտությամբ նրա մեջ մահվան, նրա հետ մահվան մեջ թաղվեցին, որ ինչպես Քրիստոսը հոր փառքով հարություն առավ մեռելներից, այնպես էլ մենք կյանքի նորոգության մեջ քայլենք։ Լսեք, Պողոս Առաքյալ ասում է, մինչև չմեռնենք, չենք կարող Քրիստոսի նման կյանքով ապրել։ Դա մկրտության միջոցով է լինում, մենք մեռնում ենք։ Քանի որ եթե մենք միաձուլվեցինք իր մահվան նմանությամբ, ապա նույնպես պիտի իր հարության նմանությամբ լինենք։ Այս իմանալով, որ մեր հին մարդը նրա հետ խաչվեց, որպեսի մեղքի մարմինը կործանվի, ու այլևս մեղքին չծառայենք, քանի որ նա, ով մեռած է, ազատված է մեղքից։ Արդ, եթե Քրիստոսի հետ մեռանք, հավատում ենք, որ նրա հետ էլ պիտի ապրենք, գիտենալով, որ Քրիստոսը մեռելներից հարություն առած լինելով, այլևս չի մեռնի, մահն այլևս նրա վրա իշխանություն չունի, որովհետև որ նա մեռավ, մեղքի նկատմամբ մեռավ մեկ ընդմիշտ, բայց որ ապրում է, Աստծո համար է ապրում։ Նույնպես եւ դուք ձեր անձերը մեռած համարեցեք մեղքի համար, բայց կենթանի Աստծո համար, մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Ասում ենք, որ Պողոս Առաքյանը, հեսա մի հատ կարդանք, որտեւ շատ արագ կարդացինք, Հռոմեացին ուղղված թղթում ասում է, մինչև չմեռնեք, չեք ապրի։ Մինչև Քրիստոսի հետ չմեռնեք, Քրիստոսի հետ հարություն չեք ապրի։ Մինչև Քրիստոսի միջոցով չմեռնեք մեղքի համար, հավիտենական կյանքը չեք ժառանգի։ Եվ սա, այս գործը կատարվում է խաչի միջոցով, խաչի միջոցով, սա շատ կարևոր է։ Դրա համար, ովքեր որ անարգում են խաչը, անարգում են քրիստոնեության բուն էությունը, Քրիստոսի տված կյանքի բուն էությունը, Աստծո լուծումը ադամական մեղքի անարգում է։ Դուք չգիտեք, որ թե մեզանից ովքեր Հիսուս Քրիստոսի մեջ մկրտվեցին, նրա մահվանը մկրտվեցին։ Հետևաբար մենք մկրտությամբ նրա հետ մահվան մեջ թաղվեցինք, որ ինչպես Քրիստոսը հոր փառքով հարություն առավ մեռելներից, այնպես էլ մենք կյանքի նորոգության մեջ քայլենք։ Քանի որ եթե մենք միաձուլվեցինք իր մահվան նմանությամբ, ապա նույնպես պիտի հարություն առնենք իր հարության նմանությամբ։ Այս իմանալով, որ մեր հին մարդը նրա հետ խաչվեց, որպեսի մեղքի մարմինը կործանվի, որ այլևս մեղքին չծառայենք, քանի որ նա, ով մեռած է, ազատված է մեղքերից։ Արդ, եթե Քրիստոսի հետ մեռանք, հավատում ենք, որ նրա հետ էլ պիտի ապրենք։ Հիմա սա հարց է, արդ, եթե Քրիստոսի հետ մեռանք, արդյոք Քրիստոսի հետ մեռել ես դու, այս հարցը դուր քեզ, եւ որպեսի ճշտես, արդյոք մեռել ես, թե չէ, նայի թե քո գործնական կյանքում դու ոնց ես հարաբերվում մարդկանց հետ, ոնց ես հարաբերվում ինքդ քեզ հետ, ոնց ես հարաբերվում, ուրեմն, ոնց են քո վրա ազդում տարբեր տեսակի բաները, մեռած մարդու վրա
կարծեմ թե ոչինչ չի ասում, չէ՞։ Հիշում եք այդ հայտնի պատմությունը, որ մեկը գալիս է բանկ, ուզում է վանական դառնա, այդ իր այդ ղեկավարին ծուրտ հորը հարցնում է, ո՞նց անեմ, որ վանական դառնամ։ Շատ հայտնի պատմություն է, բայց իրական պատմություն, ասում է, այս գիշեր գնա գերեզմանոց մեռելներին գովերքի։ Նրան գնում է գերեզմանոց, սկսում է գովալ, ինչ բարձրացնել մեռելներին, գալիս է, ասում է գովերքեցիր, ասում է հա, ասում է ինչ, այս գիշեր գնաս անպատվես, ինչքան անպատիվ խոսք կա կասես մեռելներին, գնում անպատվում հայույում, բան վերջը, գալիս է տուն, գալիս է վանահոր մոտ, ասում է, այն որը գովեցիր, ինչ ասեցին մեռելներին, ասում է ոչ բան, ասում է բավոր հայույում էիր, բան, ասում է էլի ոչ բան, ասում է այդպես պետք է մեռնես դու այս աշխարհի համար, որպեսզի կարողանաս վանական դառնալ։ Մենք իհարկե վանական չենք, սովորական մարդիկ ենք, բան, բայց այս պրինցիպը պետք է մեր մեջ աշխատի, մենք պետք է մեռած լինենք, որպեսզի Քրիստոսի կյանքը եւ Պողոս առաքյալը գրում էր սովորական հավատացյալներին, հա, չէր գրում վանականներին, եւ այս բանը միակ ձևն է, որ աշխատում է, եւ այս բանը աշխատում է միայն ու միայն Քրիստոսի խաչի միջոցով, քանի որ նա ով մեռած է, ազատված է մեղքից, արդ եթե Քրիստոսի հետ մեռանք, հավատում ենք, որ նրա հետ էլ պետք է ապրենք, գիտենալով, որ Քրիստոսը մեռնելուց հարություն առած լինելով այլևս չի մեռնի, մահը այլևս նրա վրա իշխանություն չունի, որովհետև նա մեռավ մեղքի նկատմամբ, մեռավ մեկընդմիշտ, բայց որ ապրում է, Աստծո համար է ապրում։ Նույնպես եւ դուք ձեր անձերը մեռած համարեցեք մեղքի համար, բայց կենթանի Աստծո համար մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Ցավոք սրտի ես կարող եմ խոստովանել, եւ երևի դուք էլ կարող եք խոստովանել, կամ գոնե ձեր մեջ մեծ մասը, որ մեր անձերը կակրած կենթանի են մեղքի համար եւ մեռած Հիսուս Քրիստոսի համար։ Ցավոք սրտի, եթե այսպես չլիներ, մենք հիմա մեր երկիրը շուտ վանից դարձ եկած կլիներ։ Երեք մեկի հետ էինք խոսում, ես ու Լևոն եղբայրը մի հատ մարդու էինք հանդիպել եւ զրուցում էինք, եւ ես իրան ասացի, որ քրիստոնեությունը եւ այսպես քրիստոնյաները այսպես այսպես ասած իդեալը նկարագրեցի, ինչ պետք է լինի, ինքս ինձ մի հատ շատ հետաքրքիր հարց տվեց, ասեց, եւ ի՞նչ, ուր է ձեր պատված գնալի քրիստոնեությունը եւ ձեր պատված քրիստոնյաները այսքան աշխարհի այս վիճակում։ Ասի շատ բարդ հարց եք տալիս, բայց երևի թե մեր քրիստոնեությունը դեռ սկի չի սկսել, լավայն աշխարհի այս վիճակում է, բայց մենք չենք կարա սա նրա վրա գցենք, գիտեք, ամեն մեկս պետք է ինքներս մեր մասին մտածենք այս իմաստով, որ ես չեմ կարող ստիպել, որպեսզի այս մարդը, այս քույրը կամ այն եղբայրը ապրի քրիստոնեության մեջ, Քրիստոսի ուզածով։ Ես կարող եմ հորդորել, կարող եմ այսպես ասել, բան, բայց ստիպել չենք կարող, որովհետև եթե Աստված չի կարողանում ստիպի, կարողանում չակերտավոր իհարկե, Աստված ամեն բան կարող, ուղղակի Աստված ազատություն ա տվել։ Եթե Աստված չի կարողանում ստիպել, Սուրբ Հոգին չի կարողանում այդ մարդուն ստիպել քրիստոնեավայել, ապրել սուրբ կյանքով, ապրել, դու ո՞վ ես, որ ստիպես։ Բայց մի բան կարող ենք անել, ինքներս մեզ կարող ենք։ Կարող ենք այսպես ասած մի ներքին ուխտ կնքել Աստծո հետ, Աստծուն ասելով, որ Տեր Աստված, ես նայում եմ ինձ եւ ես խոստանում եմ, որ ամեն բան անելու եմ, որպեսզի քո ուզած ձևով ապրեմ։ Եթե նույնիսկ ամբողջ աշխարհը քեզ հակառակ կանգնի, ես քո հետևից եմ գալու։ Եթե նույնիսկ ամբողջ Աստված չան իհարկե, եղբայրակությունը, եկեղեցին, ուրիշ ձևով ապրի, ես քո ձևով եմ ապրելու, ես հետևելու եմ քեզ, ես քո ուզած եմ անելու։ Այսպես եղավ Նոյի ժամանակ, որ Նոյը մենակ էր, ամբողջ աշխարհը Աստծուց հեռացել էր, բայց Նոյը չնայեց աշխարհին, Նոյը նայեց Աստծուն եւ փրկության պատճառ եղավ թե իր համար, թե հետագա իր սերունդների համար։ Երկրորդ հատվածը, որ ուզում եմ կարդալ, Ակորինթացիներին առաջի գլխի 17-20-ն է։ Ակորինթացիներին առաջի գլուխ 17-20։ Քանի որ Քրիստոսը ինձ չուղարկեց մկրտելու, այլ ավետարանը քարոզելու, ոչ խոսքերի ճարտարությամբ, որպեսզի Քրիստոսի խաչը ունայն չլինի։ Որովհետև խաչի քարոզությունը Պողոսյան մատնվածների համար հիմարություն է, բայց մեզ փրկվածներիս համար Աստծո զորությունն է։ Որովհետև գրված է, իմաստունների իմաստությունը պիտի կործանեմ, եւ խելացիների հասկացողությունը իջիք պիտի դարձնեմ։ Ո՞ր է իմաստունը, ո՞ր է դպիրը, ո՞ր է այս աշխարհի քննողը։ Չէ՞ որ Աստված հիմարություն դարձրեց այս աշխարհի իմաստությանը։
տեսեք, էլի գալիս է Քրիստոսի խաչի միջոցով, էլի այդ իմաստության ծառի կարծես թեման զարգացնի Պողոս Առաքյալը. Մարդիկ իրանց իմաստությունով են ուզում ապրեն, խաչի քարոզությունը իրանց համար հիմարություն է։ Այդ աշխարհի իմաստությունը, որ մարդիկ բավականին այսպես հասել էին մեծ իմաստությունների, Աստված հիմարություն է դարձնում։ Աստված մեկ նոր մեթոդ է առաջարկում, որը այս աշխարհի համար հիմարություն է։ Եվ իրոք հիմարություն է, գիտեք, Ավետարանի խոսքն է, այս աշխարհի համար խաչի քարոզությունը հիմարություն է, չէ՞։ Բայց եթե մենք Աստծուն ենք հետևում, Աստծո իմաստությունը, թեկուզ այս աշխարհի համար հիմարություն է, մեզ համար շատ մեծ իմաստություն է։ Եվ մարգարեություններից մեկի մեջ ասում է, «Վերջի օրը կտենաք իմ ավատարինների և ինձ հակառակեցողների տարբերությունը»։ Վերջի օրը կտենաք, այդ վերջի օրը կտեսնենք իսկական իմաստուններին և ոչ իսկական իմաստուններին։ Եվ եթե մենք շարունակում ենք Ադամի գիծը, ուզում ենք մեր իմաստությունով, այս աշխարհային մեթոդներով մեր քրիստոնեական կյանքը ապրենք, մենք այդ աշխարհի իմաստությունն ենք վերցնում մեր վրա, որ Աստծո համար հիմարություն է։ Եթե մենք Աստծո ժողովուրդ ենք եւ մենք ուզում ենք Աստծո ժողովուրդ որպես ապրել, մեր խաչը պետք է դնենք մեր կյանքի մեջ եւ խաչով պետք է զատենք։ Մեր իմաստությունը պետք է լինի վերին իմաստություն։ Մեր իմաստությունը պետք է լինի այն, ինչ որ Աստված է իմաստություն համարում, եւ մենք հիմարություն պետք է համարենք այն, ինչ որ Աստված հիմարություն է համարում։ Հաջորդ հատվածը, որ ուզում եմ կարդալ, սա Գաղատացիների 6-րդ գլխից 14-րդ գլխի 14-րդ տունը։ Բայց ես քավլիցի, որ պարծենամ, այլ միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչով, որով աշխարհը ինձ համար խաչված է, ես էլ աշխարհի։ Պողոս Առաքյալը պարծենում է միայն մեկ բանով։ Չի պարծենում, որ ինքը շատ մեծ եկեղեցիներ ա հիմնել, ավետարան ա քարոզել, չի պարծենում իր անցյալներով, իր ուրեմն ազգականներով, չի պարծենում ոչ մի բանով մի խոսքով, պարծենում է մի բանով, մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչով։ Ես ոչ մի բանով չեմ պարծենալու, քավլիցի, այլ միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչով։ Տեսեք, էլի խաչը դնում է այս գիզակետում, որով աշխարհը ինձ համար խաչված է, ես էլ աշխարհի։ Որպեսզի լավ հասկանանք այս խոսքերը, ինչ նշանակում աշխարհը ինձ համար խաչված է, ես էլ աշխարհի, կարդանք նույն Պողոս Առաքյալի թուղթը Կողոսացիներին, 2-րդ գլխից, ուրեմն 12-ից 15 և հետո 20-ից մինչև 3-ի 4, ուրեմն առաջինը կարդանք 12-ից 15-ը, «Թաղվելով նրա հետ մկրտության մեջ, որի մեջ նաև հարություն առաք նրա հետ, Աստծո զորությանը հավատալով, որ նրան հարություն տվեց մեռներից, ձեզ և ձեզ, որ մի ժամանակ մեռած էիք մեղքերի և ձեր մարմնավոր անթրպատության մեջ, կենթանացրեց նրա հետ, ներելով մեր բոլոր հանցանքները, մեզ հակառակ և մեր դեմ գրված պարտամուրակը ջնջելով, նա մեջտեղից վերացրեց այն խաչապայտին գամելով, մերկացնելով իշխանություններին և պետություններին, հրապարակով խայտառակեց և դրանով հաղթանակ տարավ նրանց վրա»։ Կարդանք նաև 2-ից 20-ից 3-ի 4-ը. «Ուստի, եթե Քրիստոսի հետ մեռաք այս աշխարհի սկզբունքներին, էլ ինչու եք այս աշխարհում կենթանի եղողների պես կանոնների հնազանդվում. Մի մոտեցիր, մի ճաշակիր, մի դպչիր, որոնք բոլորը գործածվելով փչանում են, մարդկային պատվիրանացների ու պատվիրանների ու վարդապետություններին հետևելով. Այդ բաները իրոք իմաստության տեսքն ունեն, կամքի պաշտամունքով, խոնարհությամբ և մարմնի խստակեցությամբ, սակայն մարմնավոր բավարարությունների դեմ ոչ մի արժեք չունեն. Եթե Քրիստոսի հետ հարություն եք առել, ուրեմն վերին բաները փնտրեցեք, որտեղ Քրիստոսն է նստած Աստծո աջ կողմում. Վերին բաների մասին մտածեցեք և ոչ թե այն, ինչ որ երկրի վրա է, որովհետև դուք մեռաք և ձեր կյանքը պահված է Քրիստոսի հետ Աստծո մեջ. Եթե Քրիստոսը, որ մեր կյանքն է հայտնվի, այն ժամանակ դուք էլ նրա հետ փառքով պիտի հայտնվեք»։
Ինչ ասում Պողոս Սավաքյալը։ Ասում է դուք մկրտությունով մահացաք Քրիստոսի միջոցով, ուրեմն հարություն առաք, եւ այս բանը կատարվեց խաչի միջոցով։ Ոնց կատարվեց խաչի միջոցով։ Երբ որ Քրիստոսը մեռավ խաչի վրա, մեր ամբողջ շարտության մեղքը իր վրա վերցնելով, բանը, որպեսի հաստատվի ինքը մահացել է, թե չէ, հռոմեացի զինվորը գիտե գեղարդով ծակեց իր կողքը, եւ կարդում ենք Աստծո խոսքի մեջ, որ կողքից դուրս եկավ արյունը եւ ջուրը։ Չէ՞։ Եվ ջուրը եւ արյունը կյանքի խորհուրդն էին։ Հին ուխտի մեջ, նոր ուխտի մեջ, այսպես ջուրը առանց ջրի կյանք չկա, գիտենք, եւ արյունն էլ է կյանք, ասում են կյանքը արյանն է, չէ՞։ Բայց այստեղ մեռած մարդուց էր դուրս գալի այդ կյանքերը, այսպես ասած։ Մեռած ջուրեր, մեռած արյուններ, որը կյանք դարձավ։ Ինչա նշանակում մեռած ջուր, մեռած արյուն։ Որտեղ այդ նույն ջուրը, որ կյանքի խորհուրդն էր, մկրտության ժամանակ դառնում է մահվան խորհուրդ։ Չէ՞, երբ որ մարդը մտնում է ջրի մեջ, ասում է մեռնում է, չէ՞, Քրիստոս, այսինքն մահ դառնում է այդ ջուրը։ Բայց մահ մեր մեղքերի համար, մեր հին կյանքի համար։ Եվ երբ որ մարդը հարություն է առնում, ահա նա նոր կյանք է ստանում, նոր աստվածային կյանք է ստանում։ Նույն արյունը, արյունը նաև մահվան խորհուրդն ուներ։ Ինչ էր սա։ Անասունին մորթում էին, այնպես չէ, որպես զոհ։ Եվ այդ արյունը, որը մահ էր դառնում, չէ՞, այդ արյունը, այդ արյունով մարդկանց մեղքերն էր ներվում, այսինքն ուրիշ ես պիտի մեռնեի, ասես անասունին, անասունը իր արյունը թափեց, էլի արյունը դառնում էր մահ, հա՞, մահվան մի, այսպես բան։ Եվ Քրիստոսի արյունն էր թափվեց, որպեսզի մենք կյանք ունենանք, եւ այդ կյանքը մենք ունենում ենք իր արյունը ճաշակելով, չէ՞։ Քրիստոսը տալիս է իր կյանքը, իր արյունը մենք որպեսզի ճաշակենք։ Ահա սա է խաչի խորհուրդը, սա է խաչի միջոցով ուրեմն կատարված փրկագործությունը, եւ ինչպես կարդացինք, Պողոս Սարաքյանը ասում է աշխարհ ինձ համար խաչված է, եւ ես էլ խաչված եմ աշխարհի համար, այսինքն աշխարհ ինձ համար մեռած է, ես էլ մեռած եմ աշխարհի համար, եւ կարդացինք մեկ ուրիշտեղ Կողոսացիներին ասում է, որ աշխարհի սկզբունքներին մեռեք։ Ինչ աշխատում աշխարհի սկզբունքներին մեռնել։ Օրինակ մենք գալիս ենք այսքան տարի կամ այսքան ամիս այստեղ քարոզ ենք լսում, չէ՞։ Օրինակ աշխարհի սկզբունք ձեզ ասեմ, Սասուն եղբայրը ինձ վիրավորել է, եւ ես աշխարհի սկզբունքը ես ա, որ ես ամեն բան անեմ, որպեսզի մուրս հանեմ, չէ՞։ Եվ եթե չեմ կարողանում մուրս հանեմ, գոնե քենեմ քշում, եթե չեմ կարողանում իր հարցերը լուծել, որտեղ Սասուն եղբայրը ցավոք սրտի ինձնից ուժեղ է եւ ինձ կծեցի, հա, ես սկսում եմ իր մասին վատ բաներ տարածել։ Եթե մեկը ինձ ասում է, այն օրը սպիտակում էինք Սասուն եղբայրը, ասես լավ բան ասեց, ասեմ, ասում հա, բան, բայց Սասունը ոնց կարա լավ բան ասի, Սասունը ասես լավ, ինչ որ մի հատ բան եմ ասում, բա, բոլորիս վրա էլ մեղքեր կան, էլի, սաղս կարանք մեկս մեկին ուսումնասիրելով սխալ բաներ գտնել։ Սա աշխարհի սկզբունքն է, որ մենք շատ հաճախ անում ենք։ Ահա այստեղից քարոզում, ասում եմ ներեք իրար։ Ես մարդիկ գիտեմ, տարիներով գալիս են այստեղ, տարիներով գնում են նույն եկեղեցին, հաղորդություն են ընդունում, եւ իրար հետ չեն խոսում։ Եվ երկուսն էլ իրանց քրիստոնյա են համարում։ Ինչի համար են քրիստոնյա համարում, գիտեք, որտեղ աշխարհի սկզբունքով են ապրում։ Աշխարհի իմաստությունն է իրանց վրա իշխում, կամ մեր վրա։ Ասում են, ներիր ես մարդուն, ասում է, չէ, թող գա, թող ինքը սենց անի, նենց անի, բայց որտեղ արդեն զան գնաց։ Աստված ասում է՝ դուների, այսինքն տես չի ասում, են հայր մերը հիշում եք, չէ՞, ես այլի ասելու ենք քարոզի վերջում, ասում է՝ ներիր մեզ այնպես, ինչպես որ մենք ենք ներում։ Ա եթե մենք ոնց որ ներում ենք, այ տենց էլ Աստված է մեզ ներելու։ Եթե մենք սпасելու ենք ինչ որ մեկ ինչ որ բան անի մեր անդեմ նորները, Աստված էլ է սпасելու, որ մենք ինչ որ բան անենք նորները, եթե կարակ ինչ որ բան անեք Աստծո համար արեք։ Բայց Աստված ասում է, որ ոնց որ դու ներես, տենց էլ կներես։ Այսինքն եթե դու առանց պայմանների, առանց նախապայմանների, առանց ինչ որ բաների ներես, Աստված էլ մեզ այդպես պիտի ների։ Մենք ուզում ենք աշխարհի սկզբունքներով, աշխարհի իմաստություններով այս աշխարհի մեջ իմաստուն լինենք, այս աշխարհի մեջ հաջողություն ունենանք, եւ մենք մոռանում ենք, որ մենք այս աշխարհի համար մեռած ենք, եւ այս աշխարհի սկզբունքները մեր համար մեռած են։ Ինձ համար այս աշխարհի մեջ ոչ մի բան չի կարող ավելի գրավիչ լինի, քան թե ինչ որ Քրիստոսն է տալու։ Այս աշխարհի մեջ ոչ մի բան չի կարող ինձ ավելի համոզիչ լինի, քան թե այն իմաստությունը, որ Քրիստոսն է ինձ տալու։ Արդյոք այսպես եմ ես ապրում։ Ես ասելով նկատի ունեմ, քանի որ ստեղից եմ խոսում, նկատի ունեմ ամեն մեկից։
Երբ որ ես գնում ընդեն նստում եմ, ստեղից էլի խոսում են, ես ինչ եմ մտածում։ Հիմա որ ես քարոզում եմ, դու ինչ ես մտածում։ Ասում ես Վարդանն է քարոզում, թող խոսա էլի։ Սա աշխարհի սկզբունքն է։ Այսինքն դու չես հավատում, որ այստեղից խոսածողը, թեկուզ Վարդանն է, կարող է Աստված իր մեջոցով բան խոսա քեզ։ Դու մտածում ես աշխարհի սկզբունքով, Վարդանը ախմախ գյադա է, ինչ էլ ասի ախմախությունը։ Սա աշխարհի սկզբունքն է։ Ինչո՞ւ ես էսի ասում, ես ինքս էսպես մտածել եմ։ Ես ո՞ ձեր մտքի ուղեղների մեջ չեմ մտնում։ Մի հատ եղբայր կար, որ քարոզում էր ստեղից, ասում է, ով էլի էս եղբայրն է, հենց գալ նստում էր ստեղ։ Մեռավ գնաց այդ եղբայրը, հետո իր կյանքը կարդացի, ամոթից մեռել էին։ Իր խոսքը վատն էր, էլի լավ չէր քարոզում։ Բայց մի հոյակապ սուր կյանք է ապրել։ Հա ինչ կա որ, մարդը այդ շնորը չուներ քարոզելու, բայց նյութ միթե Աստված իր վերանով ոչ մի ճշմարություն չի հայտնել, որ ես կարայի լսեի եւ փոխվեի, իհարկե հայտնում էր, թեկուզ կմկմալով, թեկուզ ոչ այսպես վարդ, ոնց որ հիմա ես եմ խոսում, ասենք դե։ Հիմա դու այսի աշխարհի սկզբունք էր, փառք Աստծո, Աստված դաստիարակեց ինչ որ ձևերով։ Եթե դու տես մտածում ես, ասում ես, եկալ եմ այսօր քարոզի, վայ ես ինչնա, վայ ես ինչնա, իմացի քո մեջ միանգամից աշխարհային իմաստությունն է աշխատում, կամ քո սրտի դիրքը այդ մարդու հանդեպ, որ էլի աշխարհային բանը։ Դու չես հավատում, որ մենք այդ ո՞վ են այսօր աղոտքան։ Սասունը, որ Սասունը այսօր աղոտքանեց, ասեց քարոզիչի բերանից դու խոսա Տեր Աստծո։ Չես հավատում դրան։ Դու հավատում ես քո իմաստությանը, քո սրտի, որ Վարդանը ախմախ գյադա է, ինքը չի կարող բան խոսել։ Չէ՞։ Բայց Պողոս Առաքյանը չեր հավատում։ Պողոս Առաքյանը այդ աշխարհի սկզբունքներով ապրող մարդկանց ասում էր, ձեր մեջ մի հատ հիմար չկա, կան չեք թող ձեզ դա տանի։ Հիշում եք։ Մարդիկ աշխարհի սկզբունքներ, եղբայրներ, քույրեր իր այդ խնդիրներ ունեին, գնում էին դատարան, դատ էին բացերում, խայտառակ էին եղել, սա նայում էին, ասում էին, այս սիրո քարոզիչները, իրար առավոտվանից իրիկուն պաշկուչողները, այսպես եսի մի ինչ բան, այս ինչ դատ են անում։ Պողոս Առաքյանը ասում է, ամոթ չի այ մարդ, լավ իմաստություն չունեք, մի հատ հիմարի կանչեք, թող ձեզ ավետարան բացատրի, ոնց անեք։ Ոնց բաց, ոնց կարային կանչեին իրանց երեցին կամ հիմարին։ Հիմարը պետք է ասեր, ախպեր ջան, բանը նեղությունքի՞ չես ուզում կրես, էսա չի ավետարանի խոսքը, խերզում անպայման քո խոսքը ազդի, խերզում դու հաղթես անպայման։ Սա աշխարհի իմաստությունն է։ Գիտեին, որ այդ քրիստոնյան, թեկուզ այդ հիմարը կյասի ների, զիճի, ոչինչ որ տարավ շապիկդ վերարկուտել դուր չէ, էս չի ավետարանը։ Բայց իրանք դատ էին տալի, որ իրանք հաղթեն։ Սա աշխարհի սկզբունքը, միգուցե հաղթեցին, բայց պարտվեցին երկնային իմաստով։ Հիմա Պողոս Առաքյասը մի հատ հիմարի կանչեք, թող ձեր դատը անի։ Եվ այսպես են ապրել մարդիկ։ Ամեն ինչ Աստծուց են ընդունել, ամեն ինչը։ Բայց որպեսզի մենք շատ վատ ծայրահեղությունների մեջ չընկնենք, մենք պետք է շատ լավ իմանանք Աստծո խոսքը։ Ով ուզում է լինի, եթե բաներ ասի, որ Աստծո խոսքին հակառակ կա, մենք պետք է զգուշ լինենք։ Դրա համար եմ ասում, ամենասկզբից ասեցի, Աստծո խոսքը մենք այսօր չենք կարդում։ Մտածում ենք, գիտենք էլ ինչ կարդանք։ Ամեն ինչը գիտենք, չէ՞։ Երկու անգամ կարդացել եմ, 10 անգամ կարդացել եմ։ Ես մի հատ ընկեր ունեի, ես անհավատ եմ ինքը հավատացել, 70 քանի անգամ, 4 անգամ կարդացել էր Աստծո շնչը։ Էն ինչ բերի կարդա։ Մի ինգերս էլ դարձել եք, սկսել էր կարդալ, մի 2 տարի էր անցել, մաման ասել էր, Վարամ ջան, այդ ինչ ես կարդում, ասել Աստծո շնչ, ասել ոնց, հլը չպրծար։ Յանի ես գիրքը 2 տարի է կարդում, ես հլը չպրծար, այս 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 Աստության գիրքը։ Այո, մենք մի անգամ դες կարդում ենք ու ասենք, «Սյո պրծար»։ Բայց այտենց չի։ Աստծո խոսքը կենթանի է, կենթանություն տվող խոսքը։ Մի անգամ ես ես կարդում, մի անգամ նույնտեղ կարդում ես Աստված ուրիշ բանա խոսում։ Եվ ես Աստծո խոսքը չի մանալնա, ես կան տարատեսակ ես ուրեմն չակերտավոր աշխարհային իմաստություններով ստեղծված աղանդների, կրոնների եւ այլն։ Բայց քանի որ շատ ժամանակ չունենք, մի հատ պատմություն եմ պատմեմ ու վերջացնենք այսօրվա քարոզը, հիշելով, որ խաչն է մեր քրիստոնեության առանցքը եւ մենք պետք է մեռնենք այս կյանքի համար եւ ապրենք Քրիստոսի տված կյանքի համար։ Ադամի ժառանգած այդ իմաստությունները մեզ պետք չեն, դրանք մահվան են տանում։ Մեզ պետք է Աստծո իմաստությունը։ Ադամը իր կարծիքով ուրեմն իմաստություն ձեռք բերեց, իմաստություն ձեռք կբերեր, եթե բանաներ, եւ իր կարծիքով հավիտենական կյանք ձեռք կբերեր, Աստծուն կնմանվեր, բայց Ադամի կարծիքները ճիշտ հակառակ էին Աստծո կարծիքների, որտեղ երբ որ պտուղը կերավ իմաստության, ինքը հիմարացավ, մերկացավ, եւ երբ որ ձեռքը մեկներ, Աստված սիրում էր Ադամին, թույլ չտվեց, ձեռքը մեկներ եւ այդ
հավիտենական կյանք տվող ծառից ուտեր, ինքը հավիտենական մահը պիտի ժառանգեր։ Բայց Աստված թույլ տվեց, որպեսզի Քրիստոսը գա և խաչի պտուղը մենք ժառանգենք, ուտենք և հավիտենական կյանք ժառանգենք։ Եվ Աստծո Տեր Հիսուս Քրիստոսը իր խաչի միջոցով թող բոլորիս ուրեմն բավարարություն անի։ Մենք մեռնենք այս աշխարհի համար, այս աշխարհի իմաստությունը մեռնի մեզ համար, այս աշխարհի սկզբունքները մեռնեն մեզ համար և սկսի ապրել ավետարանի սկզբունքները, քրիստոնեական սկզբունքները, Քրիստոսի կյանքը մեր մեջ։ Հիմա մի պատմություն եմ պատմեմ հիմարի և իմաստունի մասին և ուրեմն ավարտենք այսօրվա սկզբունքությունը։ Անտոն Անապատականին գիտեք բոլորդ, աշխարհի ամենամեծ սրբերից մեկն է, ամենամեծ։ Մարդը այն ժամանակ սենց իրավիճակը մոտավորապես ոնց որ հիմա է այս իրավիճակը։ Եկեղեցին մեծացել էր, հալածանքները վերացել էին բան, և եկեղեցու քրիստոնեությունը դարել էր պետական կրոն, և թագավորը կամ կայսրը ավելի շուտ այսպես հովանավորում էր քրիստոնյաներին։ Այդ ժամանակ շատ ազատ էր, մարդիկ հեթանոսներ կային, վիճում էին քրիստոնյայի դեմ, քրիստոնյաների դեմ, բայց կայսրը հովանավորում էր քրիստոնյաներին։ Եվ շատ կարիերիստներ, այսպես առաջ գնացողներ աշխարհի իմաստով, դարձան քրիստոնյա առերես, մտան այսպես ծառայության մեջ, արքունիքում, նույնիսկ եպիսկոպոսներ դարան, բան դարան և այսպես, և այնպես թե մի վիճակ էր, որ եկեղեցին այսպես թուլացավ, տկարացավ, աշխարհը մտավ եկեղեցի կարճասը։ Եվ մարդիկ դուրս եկան, սկսեցին, որոնք չեն կարող իհարկե եկեղեցու դեմ դուզգային պայքարային, որտեվ դա աստվածային մեթոդը չէր, միտինգ անելը, եկեղեցու դեմ դուզգալը, կաթողիկոսին սխալ անելը, սա աշխարհի մեթոդը, աշխարհի իմաստությունը։ Մարդիկ ինչ արեցին, աղոտ քարեցին, Աստված իրանց ասեց, փախեք այս աշխարհից, գնացեք այդ անապատներում ապրեք։ Մի քիչ կոպիտ եմ պատմում, բայց իմաստը սա է։ Եվ դրանցից առաջինը Անտոնն էր, առաջիններից մեկը գոնե, հա, Անտոնն էր, որը փախավ այս աշխարհից, գնաց և ապրեց այդ անապատում, հետո այնպես պատահեց, որ Աստված այսպես աշակերտներ վերեց, բան մեծ աշակերտներ ունեցավ, տարածվով համբավը հրաշներ էր անում, բժշկություններ էր անում, աղոթներ էր անում, մարդիկ փրկվում էին և այլն։ Եվ մեկ աշակերտ ուներ, որին կոչում էին Պարզամիտ, Պողոս Պարզամիտ, այսպես աշխարհի իմաստով հիմար մարդ էր, էլի, շատ պարզ մարդ էր, շատ այսպես մանկական տենց ուղեղ ուներ, իմաստություն չուներ և այլն։ Եվ Անտոնին կայսրից բան է գալիս, հրավեր է գալիս, Հռոմի կայսրից, ասում է, խնդրում է կայսրը, ասում է, Սուրբ Հայր, արի հանդիպենք, բան, ուզում եմ հետ տեսնվեմ քեզ ես, եվ ինչ։ Եվ այս Անտոնը կամուկացի մեջ է ընկնում, գնամ չգնամ, գնամ չգնամ, գնամ չգնամ։ Կայթակությունը շատ մեծ է, գիտեք, չէ, Հռոմի կայսրը, որ կանչի քեզ նամակով, պատկասում եք կայսրն ինչ է, ասենք Մեծ Բրիտանիայից, Իսպանիայից, ամբողջ հյուսային Աֆրիկան, որ այսօր այս Ալժիր, Մաժիր, Թունիս, ասես մինչև Հայաստան, Պարսկաստան, և սենց ֆռալով գնացեք Բուլղարիա, բան լետացավ, այդ ամբողջ այդ տարածքի իրանն էր, այսինքն ասած համարյա Հնդկաստանից մինչև բան Պորտուգալիա, այդ մարդը կանչում է քեզ իր հետ խոսալու, մեզ մի հատ մի քիչ հայտնի մարդ հետը նկարվում ենք, գցում ենք Facebook-ում, չէ, հանդիպել եմ Նիկոլ Փաշինյանի հետ, հանդիպել եմ ռուսիշ դերասաների, լավ է էլի, որտե՞ղ շուտ այդ Դեթի ուրեմը բոլոր հայտնիների հայտնիներ էլի, ես կայսրն էր Հռոմի։ Կայթակությունը մեծ է, հետո գիտես, քրիստոնյան մի քիչ ուրիշ ձևեր ավտարացվում, հանդիպեմ, խոսամ իր հետ, միգուցե դարձի գա, այսինքն այս բաները ասես վերջը։ Ու Անտոնը սրա մեջ կասկած մտածումներ, ինքը աշխարհից դուրս էր եկել, և այլն աշխարհի չէր հետաքրքրվում, չնայած Աստված իր միջոցով աշխարհը փոխեց, մտածում է և հիշում է այս խոսքը, գնացեք ձեր մեջի հիմարներից մեկին հարցրեք, գնում է այդ Պողոս Պարզամիտին, որ իր աշակերտներ, կանչում ասում է, Պողոս, ինչ ես ասում, գնամ կայսրի մոտ, թե չգնամ։ Պողոս ասում է, հայր Անտոն, եթե գնաս, կլինես Անտոն, եթե չգնաս, կլինես Անտոն մեծ։ Ասում է, ես Աստուծո եմ ընդունում, ես ու չի գնում, և այսօր Անտոնին անվանում ենք Անտոն մեծ։ Ամեն տեղ գրված է Անտոն մեծ, Անտոնի Վիլիկի, հա, այսինքն լսեց այդ Պարզամիտ մարդուն, Աստծուց ընդունեց և ուրեմը մեզ դարավ։ Ոչ ինչ որ մեր քարոզացը հիմարությունը, լսեք Աստծո խոսքնա, ոչ ինչ որ աշխարհի սիստեմներում չի աշխատում, ոչ ինչ որ մենք նեղություն ենք կրելու, եթե մենք լսենք կդառնանք մեծ, կդառնանք թանկարժեք Աստծո առաջ, թող Աստված իրա խաչով
սպանի մեր մեջ ամեն մեղ կայթակրություն աշխարհի հետ կապող ամեն բաներ, որպեսզի իր սուրբ անունը փառավորվի, հոր որդու և սուրբ Հոգու, ամեն։